Մոլիտ շոպ Էդո հագուստի խանութը այս սուետ նաև բացվել է ախալկալակի Նալբանդյան 22 կոտորակ 14 հասեում, շուկայի հարևանությամբ գտնվող Վլադ սուպերմարկետի վերևի հարկում։ Կանաց և մանկական որակյալ հագուստեղենի, ինչպես նաև անկողնային պարագաների, ավելի մեծ ընտրանի և իհարկե ամենացածր գներով դուք ձեռք կբերեք նորաբաց Մոլիտ շոպ Էդո խանութից, որի դռները բաց է ամեն օր առավոտյան 10-ից մինչև ժամը 18-ը։ Ապրանքի տեսականու հետ նաև կարող եք ծանոթանալ խանութի Instagram-յան էջից։ Մոլիտ շոպ Էդո